Ինչպեսին ես խնդրում եմ այս պահին բոլոր իմ ուշադրությունը դեպի մեր սիրելի նորահարցը։ Ինչ ենք տեսնում։ Մեր սիրելի Լիլիթը կամնաց է։ Բոլորի մոտ հարցի առաջանում, ինչու, ասե ինչու։ Քանի որ մեր սիրելի հաստատում առաջնորդում է հակական բոլոր ավանդույթներին, եւ նա երեկներում ասում է ստարիուն հայու այու, նա երեկոյի ստաֆետից ինձ ասաց. Արթուր, ինչեր ստանալին հարսանյած բոլոր նվերները, ես նստողը չեմ, դեվի չարսանիկ առանց գեղեցիկ նվերների։ Եվ հենց այս պահին իր գեղեցիկ թալիսման նվերն է հանձնում կիսուր մայրիկը երգի բանի ծափ ծիծաղի ներքո։ Ինչեդավ ձերագին ունես Լիլիթյան։ Կիսուր մայրին լավ ես այնքան, հարսիք համար գովելի ունգանք։ Ինչքան էլ քեզ գովեմ, քիչ է, արծաթը ոսկի, քոտե ոչինչ է։ Ծափարում ենք ապագա բանաստեղծում եւ Կիսուր մայրին նոմից մի գերեցիկ հրաշալի համբերի արժանի։ Հագերի մասնակիցներ ասենք, երբ առաջին անգամ Լեոին հարց տվեցինք, ասացիք Լեո ջան, կյանքում ինչ երասան ինքս ունես, ասեց Արտուր ջան, ամեն ինչ երին է։ Մենակ ասեց իմ պսակադրությանը ուզում եմ զոհաշ մայրիկի պարին ականատես լինեմ։ Երաշխություն եւ սիրո զոհաշ մայրիկին նվիրվել բարբարը։
Եվ վերջում ասեմ, ես չեմ որանա, մեր սիրելի հարստացուի հայրիկյան այն խոսքերը, երբ ասեց Արտուր ջան, թող ամեն ինչ քո ճաշակով լինի, միայն իր նվերների պահանջի ինչ բարձր կասես, թող բոլորը լսեն։ Տիգրան ջան, բարձրաձայնում եմ, ովքեր ունեն նվերներ, կարող են քիչ երաշխիքներ ներքո մոտենալ և նվիրել նորարսին։ Իսկ ովքեր չունեն կամորացել են, թող գնան դու և վերեն։ Չէ՞ Տիգրան ջան, հաստատեն ժպիտով միանգամից, երաշխություն և սիրով, բոլորին հրավիրում եմ բարերապարակ նվերներով։ Հաստատել ունի մի յուրօրինակ, օրիգինալ,
գեղեցիկ, շատ հրաշալի նվեր, որը սիրով հասցեագրված է ամբողջ դահլիճին։ Ընդդուք միջև տեսային և կիսում այդիկին։ Հարգելի մասնակիցներ, ինչու այսպես հանդարտ եկեք, մեր ծափերով ոգևոր եք հարստացույի։ Այո, ասեմ, անակնկալը շատ գեղեցիկ է։
Իսկ այժմ Լեո եւ Լիլիթ։ Լիլիթ ջան, ես խնդրում եմ այս կողմում կանգնեք։ Լեո ջան, իսկ դուք այս կողմում։ Հայերի մասնակիցներ, ես մի անգամից ուզում եմ նորապսակների դեռ երիտասարդ պատմամեկան տարիներից մի գեղեցիկ ներկիշեցնել, երբ որ այստեղ գտնվող յուրաքանչյուր բարեկամներ, ընկերներ, հարազատներ միշտ ասում են, ձեր կյանքի ամենադժվար պահին ձեր կողքին եք, ճիշտ է, Լեո ջան, ճիշտ է։ Դեպի տեսնենք ամենադժվար եւ հուսված պահը, այս պահն է, տեսնենք քեսայի կողմից ավելի շատ դրեր կգան քեսայի այստեղ օգնության, թե նորահարցի կողմից, մեկից յոթ հաշվով, գնացինք մենք, գիտեմ, երկուս, չէ, սաղրի շարց է, տատիկ ջան, երեք, բոլորս միասին խնդրում եմ, չորս, նորահասի կողմին կոչ եմ անում, հինգ, վեց, վեց ու կես, վեց ու կես, ես խնդրում եմ ամբողջ, հիմա մենք նորահասի կողմ ենք ծափարում, ծափերով որոշենք, քեսայի կողմը, ագրի մասնակիցներ ասեմ, որ նորահասի կողմը պարային տեսքով մարտահրավեր է ուղարկում քեսայի կողմի, երիկում վերածում է դիսկոտիկի, բայց ասեմ, կարևոր չի գեղեցիկ պարելը, կարևոր թե որ խումբը ավելի էմոցիոնալ, զուրոցներով, բղավածներով ու կերպի այս գեղեցիկ պարը, ներկայացնեմ Ամաշ Սաքյան եւ Մանա, շարունակում ենք դիսկո, I'm not afraid to die.
ԼՍՏ-ի իհարկե Արտաշ Զաքյանը, շնորհակալ եմ շարադմը դուրախանը։
իսկ այժմ բազմաթիվ մասնակիցների խնդրանքով այս գեղեցիկ գիրքը սիրով նվիրում ենք բոլորին։
Բրավո, շատ գեղեցիկ երկեր, շատ գեղեցիկ բառեր։ Իսկ այժմ Երեկոյի բոլոր չհամոստացած աղջիկներին եւ տղաներին սիրով ներգրավում եմ բարելապարակ։ Պատրաստ եք նորամասակներ։ Աղջիկների դեպ ասեմ, ում բաժին լինի այս գեղեցիկ ծաղկեփունջը, մյուս տարի հոկտեմբերի 24-ին գալու են աղջիկ ուզելու։ Գնացինք 3-2-1 հաշվով, միանգամից նետում ենք։ 3 2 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
Եվ երջում կասեմ մեկ! Այո, բապուն, ով, մեր ծապարին բապոյի, բապոճան, շտահավորում եմ, ստարոսը կեզիրին։ Նիրի ճան կեզ տեսնեմ, երեկ, տաղանը չեք երանը, մնում եք, երկուս, երկուսը կեզ, աղջիք է պատրաստեք, մեկ! Ձեր անունը ասեք, Դատերի ջան, նախև առաջ շնորհավորում եմ ձեզ, կարելի մի հարց։ Հավատում եք, որ Սպիտակ ձիով ասպետը Ղարաբաղից գալիս է արդեն։ Միա ծափարում եք, նրա Սպիտակ ձիով ասպետը դատուճում է արդեն։ Երևանում է, շնորհավորում եմ ձեզ, տարոսը ձեզ լինի։ Իսկ այժմ աղջիկներ տղաները միանգամից գեղեցիկ շրջան են կազմում։ Մեծ շրջան, ստր ամսակներին խնդրեմ նախապատրաստվեք տարոսիկների առողակարգին։ Հարգելի մասնակիցներ, ասեմ, որ Լիլիթի և Լեոյի սերը այնքան մեծ է, որոնք հենց այս պահին իրենց ամուսնության տարոսները կբաժանեն բոլոր չամուսնացած աղջիկներին և տղաներին։ Ասեմ, սա ամուսնության տոմսն է։ Եվ այս գեղեցիկ առողակարգը զուգորդվում է հրաշալի հնչյունների ներքո։ Օրը եկավ, լույս չարակեց, սրտերը մեր ջերմացավ, ու հասկացանք, որ այս կյանքում մենք իրար համար ենք ծնված, ու հիմա սրել է որ կա, կա և հյուսում է մի մեծ ապագա, իրով փոքրիկ մի մաստիկ, ույտերից այս Սպասարդուղ անսնակասվին խնդրեմ այս հրաշանի գերեցիկ տորդը ոտեցնեն դահրիչի կենտրում։ Եվ սպեկական ծավարեք սիրը հասույքին, Լեո և Լիլիթ, Լեո ճան, Լիլիթ ճան,
աշխատանքի բնույթից ելնելով ես շատերին ձեր լսում սեր արտահայտությունը։ Շատերը նաև ասում են կյանքից առավել շատ եմ սիրում։ Բայց երբ կյանքը այդ շատերին հնարավորություն է ընձեռում ապացուցելու այդ մեծ սերը, շատերը հասկանում են, որ դա պարզապես գրավուրանք է։ Ես ինքս մեկական շնորհավորում եմ ձեզ, վստահ լինելով, որ դուք ձեր որոշման մեջ վստահ եք և կայուն։ Եվ ուզում եմ մի խորհուրդ տալ ձեզ, կյանքում ինչ էլ որ լինի, երբեք չկորցնեք իրար սիրելու ունակությունը, քանի որ սիրելուց է գալիս զիջելը, զիջելուց է գալիս ներելը, իսկ դա կյանքում առավել քան կարևոր նախապայման է ամուր հայեցի ընտանիքը ներառելու համար։ Եվ ես մեկական շնորհավորում եմ ձեզ, ծավալենք խնդրում եմ սիրահար զենքի, և զգորդում եմ մահակային անսուտակությունների հետքով։ Chicago.
ծավ հարիցուներ։ Ես այս հիշարժան և դիտարժան պահին շատ էի սպասում և սիրով այս պահին ուզում եմ Դավիճի կետրոն հրավիրել մեր սիրելի Հարսի պապիկին, Վարդգես պապիկին և Սվետլանա տատիկին։ Ասեմ, Սվետլանա տատիկը հատուկ Ամերիկայի Միացյալ Նահանգներից է ժամանել։ Ծափարություններով խնդրում եմ տատիկ պապիկը մոտենա Դավիճի կետրոն։ Եվ իհարկե այստեղ եմ հրավիրում Լեոնիդ պապիկին, ճիշտ եմ ասում, Վարդուհի տատիկին, Սոնա տատիկին, որը հատուկ Իտալիայից է եկել, Արմինի մասնակիցներ, ես ուզում եմ շատ փառահեղ ծափերով շնորհավորել տատիկ պապիկների այս վայրին։ Սիրելի տատիկներ և պապիկներ, ես իսկապես այսօր տոն է բոլորիս համար, բայց կրկնակի երակի տոն է ձեզ համար։ Ես ձեզ երկար և ձիգ տարիների կյանք եմ ցանկանում։ Եվ ուզում եմ մի հրաշալի գեղեցիկ դեպք պատմել, որը հենց ինձ հետ է կատարվել։ Միշտ հայկական օջախներում կա այսպիսի մի տարանջատում, իսկական տատիկ հասկացողություն, չգիտես ինչի։ Այ մի այսպիսի մի հրաշալի գեղեցիկ հարսանիք էի վարում, երբ մի տատիկ մոտեցավ, ասեց թավանա ունարի բարեմ ասում, ասի տատիկ ջան ինչ է եղել, ասեց ինչնեք ներքև ասեմ, երբ իջանք ներքև ասեց Թամարդա ջան, ես վերևի ինչքան տատիկ տեսնում ես, սաղ վարշ է, իսկական տատիկ ես եմ։ Նա համ խոսում էր համ կրծքավանդակից, ճմրթված դաշտինակի մեջից ինչ-որ ինձ գումար անեց, ասես Թամադա սա վերցրա, ասի տատիկ ջան անարմարը ես ինչ ես անում, ասես չէ վերցրա, բարձրացի վերև և հավուր պատշաճի արդիկ տատիկի մեծարի։ Մեզ բարձրացած վերև շատ գեղեցիկ կերպով ներկայացրեցի տատ պապերի կենացը և վերջացրեցի, ասեց իսկ այժմ խոսափողը տրամադրում ես ինձ։ Հոսափողը վերցրեց, ասեց ժողով ջան լսեցինք, դե այնտեղ ծափարում էին համապատասխան, ասեց այսքանի համար 20,000 դրամ գումար եմ վճարել։ Ես ուզում եմ ծափարել իսկական տատիկներին, մեր դեպքում 3 են իսկական տատիկները։ Եվ ունեմ շատ գեղեցիկ դեպք պապիկների մասին, դե գաղտնիք չէ, որ մեր հայ պապիկները միշտ են շոր աչքեր ունենում, միշտ աչքները մնում է դեռ երիտասարդ կանանց վրա։ Այ մի պապիկի հարցրեցի, ասի պապիկ ջան, ինչի ես այսքան տխուր, ասեց է բանես, դու եմ տարել 12 ամիս տատիկի ծոցը քնես, դու էլ տխուր կլինես էլի։ Եկեք նա ծափարենք պապիկների, ասելով աչքերը տեսին, շնորհավորում եք ձեզ։ Եվ այս պահին գեղեցիկ երաժշտության ներքո, իդեպ ասեմ, պատմավոր հյուրերից ինչ-որ մեկը մի հրաշալի գեղեցիկ երգ այս պահին նվիրում է տատ պապերին, կտրում եմ գավաթներով մոտենակ և շնորհավորենք նրանց։
ասացել